Դատական իշխանության աստվածադիր սկզբունքները երբ դիտարկում ենք, տեսնում ենք, որ ամենակարևոր պայմաններից մեկը անաչառության սկզբունքն է։ Արդեն իսկ Մովսեսը երբ դատավոր էր ընտրում, որպես պայման դատավորի անձի, դիտարկեց այն հատկությունը, որը առնչվում էր անաչառությանը եւ անկաշառությանը։ Եվ սա հատկապես կարևոր էր այն իմաստով, որ դատարանը լինի արդյունավետ միջոց օրենքի պահպանման եւ կիրառման։ Անաչառությունը աստվածային հատկություն է։ 5 կտակարանում մենք բազմաթիվ հատվածներ ունենք, որտեղ Աստված որպես դատավոր բնութագրվում է հենց անաչառության սկզբունքով։ Այնտեղ նաեւ ողորմած, ճշմարիտ եւ այլն։ Եվ այս անաչառության սկզբունքը նաեւ մենք տեսնում ենք հնագույն աշխարհում, հեթանոսական թագավորությունների մեջ։ Օրինակ հունական Ֆեմիդան դիցուին, որ համարվում է արդարադատության խորհրդանիշ, բազմաթիվ երկրների դատարաններում մենք հանդիպում ենք, աչքերը փակ, այդ աչքերը փակ լինելը հենց անաչառության խորհրդանիշն է, որ չի նայում դեմքին, հարուստ է թե աղքատ, առաջնորդ ղեկավար է թե հասարակ քաղաքացի, տեղաբնակ է թե օտարական, եւ այս սկզբունքներն արդեն իսկ շարադրված են 5 կտակարանում։ Ես կուզեի մի շատ խորհրդանշական օրինակ բերել հնագույն պարսկական քաղաքակրթությունից։ 6-րդ դարում Հերոդոտոսը պատմում է, հույն պատմիչ, որ դատավորներից մեկին պատժում են, մահապատժի են ենթարկում, արդարադատություն իրականացնելիս աչառություն անելու եւ կաշառք վերցնելու համար։ Եվ ինչ են անում։ Մորթազերծ են անում։ Նրա կաշվով աթոռն են պատրաստում եւ այդ աթոռի վրա որպես հաջորդ դատավոր նստացնում են իր որդուն, որպեսի դատ անելիս հիշի թե ինչպիսի դաժան պատիժ է սպասվում, եթե աչառություն կամ կաշառքի գնով արդարադատություն իրականացնի։ Իդեպ 5 կտակարանում եւ նոր կտակարանում այդ անցումը, որ կար հատուցման, փոխհատուցման օրենքի հետ կապված ակննդական, ատամննդատաման, որ նոր կտակարանում փոխվում են ներողամտության սկզբունքով, թվում է թե պահպանվում է 5 կտակարանի սկզբունքը դատավորների համար։ Տեսեք, պարզ մարդկանց համար ակննդական եւ ատամննդատամանը լեռան քարոզի մեջ փոխարինվում է, եթե մեկը քո աջ այտին ապտակում է, ապա դու դարձու նաեւ մյուս այտը։ Այսինքն ներողամտության սկզբունքն է դրվում։ Մի տեսակ չարին չարով մի հատուցիր։ Բռնությանը մի պատասխանիր բռնությամբ, որովհետեւ դրանով բռնության շղթան շարունակվում է եւ չի ավարտվում։ Մինչդեռ այս սկզբունքը, երբ մենք դիտարկում ենք դատավորների հետ կապված, թվում է թե մնում է նույնը։ Ասում է ինչ դատաստանով որ դատես, նույն դատաստանով էլ դատվելու ես։ Այս տրամաբանության լույսի տակ փաստացի դատավորի նկատմամբ աստվածային դատաստանը լինելու է խիստ։ Չափման միավորը լինելու է այն, ինչ որ այդ դատավորը երկրային կյանքում, երկրային դատ անելիս ինքը կիրառել։ Անաչառության սկզբունքի կիրառման լավագույն օրինակ տալիս է հենց մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Իր երկրային ողջ կյանքի ընթացքում
մենք նրան տեսնում ենք երկու դրվագում որպես դատավորի։ Առաջինը Հովանու ավետարանի մեջ ենք հանդիպում 8-րդ գլխի սկզբում, երբ փարիսեցիներն օրենքի ուսուցիչները նրա մոտ քարշ տալով բերում են մի կնոջ, որին մեղադրում են շնության մեջ։ Երկրորդ դրվագը խաչափայտի վրա է, երբ Հիսուս վճիռ է կայացնում, այսպես դատ է անում, դատաքննություն է անում եւ վճիռ է կայացնում աջակողմյան ավազակի առնչությամբ, երբ ասում է դու այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Հիմա դիտարկենք առաջին օրինակը։ Սա այն եզակի դեպքերից մեկն է, որտեղ Հիսուս հանդես է գալիս ոչ որպես մարգարե, ոչ որպես ուսուցիչ, որպես Աստծո որդի, ինչպես որ ժողովուրդը դիմում էր կամ մոտենում էր, այլ որպես դատավոր։ Բերում են եւ ասում են, որ Մովսեսը այսպիսի մեղքի համար քարկոծում է նախատեսում, այսինքն օրենք։ Դու ինչպես ես դատում։ Նշվում է, որ Հիսուս այդ ամբողջ ընթացքում հայացքը ներքև ուղղած ցած էր նայում ուղղակի։ Այսպես ասած, այդ դատական լսումների ընթացքում չի նայում որևիցե մեկի դեմքին, ոչ մեղադրողների, ոչ մեղադրվողի։ Սա անուշադրության կամ արամարանքի նշան չէ, որովհետև հետո կտեսնենք վճիռը արձակելիս վերև է նայում։ Այսինքն լսելիս ցած է նայում որպես անաչառության օրինակ, վճիռը արձակելիս վերև է նայում, ցույց տալով, որ ամեն դեպքում դատաստանը Աստծունն է, եւ որևիցե դատ անելիս պետք է երկրային դատը համապատասխանեցնել երկնավոր դատաստանին, արդարության, ողորմության սկզբունքով։ Ինչ է ասում Հիսուս։ Գնա եւ այլևս մեղք մի գործի։ Վերականգնվի։ Մղում է այդ կնոջը վերականգնման, փրկության ճանապարհն է ցույց տալիս։ Հիսուս չի ասում, որ այդ կինը անմեղ է։ Խաչափայտի վրա Հիսուս դարձյալ չի նայում ավազակի դեմքին եւ լսում է նրա խնդրանքը. Տեր, հիշիր ինձ, երբ կգաս քո թագավորությամբ։ Եվ այստեղ շատ հետաքրքրական է, որ Հիսուս տալիս է անաչառության օրինակ, նկատի ունենալով հենց ավազակին։ Հիսուս ավազակին դրախտին է արժանացնում ոչ թե նրա համար, որ իրեն Տեր է անվանում, այլ որ ինքը իր արածի նկատմամբ ճիշտ է դատում։ Մյուս բոլորը մեղադրում էին Հիսուսին, այդ թվում նաև ցախակողմյան ավազակը, որովհետև այսպես հնարավորություն էր տեսնում խաչից ազատվելու, պատժից ազատվելու, իր արածի հետևանքների համար պատասխան տալուց ազատվելու։ Մինչդեռ աջակողմյան ավազակը ճիշտ է դատում իր արարքի եւ իր պատասխանատվության առնչությամբ։ Ինչ է ասում։ Ասում է մենք, որ մեր պատիժը կրում ենք հիմա, խաչվել ենք, մենք արդար պատիժ ենք կրում, որովհետեւ մենք արել ենք այնպիսի գործեր, այնպիսի հանցանքներ, որոնց պատիժը սա է։ Մինչդեռ մեզ հետ պատժվում է մեկը, որ արդար է։ Աստծո դատաստանի օրինակը ենթադրում է ներողամտություն բոլոր նրանց հանդեպ, որոնք զղջում են իրենց արածը, այդ թվում նաև Աստված ուրացությունը։ Հիսուս մի խոսք ունի, ասում է ով ուրանա ինձ
Ես էլ կուրանամ նրան Աստծո առաջ, հոր առաջ։ Եվ հանկարծ տեսնում ենք, որ Պետրոսը երիցս ուրանում է Տիրոջ։ Եվ տեսնում ենք նաև, որ Տերը ներում է Պետրոսի ուրացությունը եւ ներում է դատաքննություն, այսպես ասած, անցկացնելով, երբ հետ հարութենական շրջանում Պետրոսին հարցնում է, ընդ որում 3 անգամ տալիս է նույն հարցը, հանդիպադրելով Պետրոսի 3 ուրացման փաստի հետ։ Ասում է, Պետրոս, սիրում ես ինձ։ Եվ Պետրոսը պատասխանում է, այո, սիրում եմ քեզ, Տեր։ Եվ նույնիսկ ասում է, դու գիտես դրա մասին, իսկ Տերը ինչ գիտեր։ Գիտեր, որ Պետրոսը ուրացումից հետո դառնապես լաց է լինում։ Զղջում է իր արարքի համար։ Եվ Քրիստոսի հարցերների պատասխան տալիս է անկեղծ պատասխան, որ ինքը սիրում է Տիրոջը։ Եվ հետո կտեսնենք, որ ոչ միայն լցվում է այս սիրո քարոզին, հարության քարոզին, ուրեմն Քրիստոսի քարոզին, այլ նաև արժանանում է նույն Տիրոջ ճակատագրին, այս անգամ արդեն գլխի վայր խաչվելով։ Դատարանները կոչված են նախ եւ առաջ ճշմարտությունը վեր հանելու։ Բայց աստվածային սկզբունքով կամ սուրբ գրային ընկալմամբ ճշմարտությունը միայն փաստի արձանագրումը չէ։ Այսօր դատարաններում, երբ որ որևիցե մեկը խոստովանում է իր արածը, դա հաճախ դիտարկվում է որպես մեղմացուցիչ հանգամանք, երբ դատավճիռ է կայացվում։ Մինչդեռ Սուրբ գրքում իմաստը դա չէր, երբ ճշմարտությունը խոստովանվում էր, այլ թե այդ մարդը ինչպես է վերաբերվում իր արածի հանդեպ, որովհետև կարող է լինել լկտի խոստովանություն, արել եմ, եւ սա եմ արել, մինչդեռ չլինի զղջում, վերականգնվելու փորձ։ Եվ սա տեսնում ենք մենք առաջին հերթին հենց Սուրբ գրքի առաջին դատավարության ժամանակ դրախտում, երբ Աստված Ադամին ու Եվային դատաքննության է ենթարկում, հարցնում է, ինչ արեցիք, ինչ են պատասխանում։ Ադամն ասում է, որ այն կինը, որ տվեցիր ինձ, նա արգելված պտուղը կամ նա մղեց ինձ այդ հանցանքը անելու։ Ճիշտ է ասում։ Փաստերի հետ համադրելով Ադամը ճիշտ է ասում։ Նույնը նաև կնոջ պարագային։ Ասում է, օձը խաբեց ինձ, չարը խաբեց ինձ։ Փաստերի հետ երբ համադրում ենք, ճշմարտություն է։ Բայց խնդիրը այստեղ որն է։ Փորձում են փախչել պատասխանատվությունից։ Այո, կինն է մղել տղամարդուն, որպեսի արգելված պտուղը ճաշակի եւ հանցանք գործի, մյուս կողմից չարն է պատրել, գայթակղել, մղել կնոջը, որպեսի արգելված պտղից ճաշակի, բայց արդյոք իրենք չէին ուզում դա անել։ Սուրբ Գիրքը հաստատում է, որ ուզում էին։ Ավելին, այս կետում ոչ միայն իրենք պատասխանատվությունից փախչում են, այլև այդ պատասխանատվությունը բարդում են ուրիշի վրա, ուրիշ մեղավոր են նշանակում։ Ադամն ասում է, որ մեղավորը Աստված է։ Այն կինը, որ դու տվեցիր ինձ, հետևապես ճշմարտությունը բացահայտելը դա դեռ փաստի արձանագրումը չէ, այլ նաև եւ հատկապես թե այդ հանցանքը որտեղից է ծագել, ինչ դրդապատճառ ունի, կարևոր է
հանցանք գործածի ներաշխարը, այն պայմանները, որի մեջ այդ հանցագործությունը ծնվել է, եւ հատկապես ընդդատյայի վերաբերմունքը իր արածի հանդեպ։ Աստվածային դատարանի նմանողությամբ դատանելը ենթադրում է նաև զղջում եւ ողորմածության կամ ներողամիտ մոտեցում այն ընդդատյային, որը իսկապես ուզում է վերականգնվել եւ փրկվել։ Չարիքի դատապարտումը դառնում է մարդու դատապարտում այն դեպքում, երբ որ չարիքն ու մարդը դառնում են մեկ միասնականություն եւ չկա զղջում, ապաշխարություն եւ վերականգնման փորձ, չարիքը հաղթահարելու եւ հատուցում տալու ճանապարհով։ Ուրեմն ներումը տրվում է ոչ թե արարքը խոստովանողին, այլ այդ արարքի համար զղջացողին։